Paredes, imamın kozen gülen öğretimleri masi, nakedik asyanın kimçe edin serbestin gülen. Gülen ve uhaganların bahbol arjekleri yeneravu direk dibe gitmekne, ayn karavantinen gerçek tesaki arjek. True, kan false. Ciş, kan sıhan. Gülenleri amelatada zvatik ilerbüsüne payman denume. Onlar mekaste demek payman. Is raining, as in antrebe galiz, Եթե անձրև է գալիս, այս պայմանում գրվածը պետք է կատարվի։ Հիմա բուժանի միջոցով մենք ստուգում ենք, պետք է այս ամենը կատարվի, թե ոչ։ Նաև բուժանի արժեքները կարող ենք մենք ստանալ արտահայտությունների միջոցով, ոչ միանգամից արժեքը տալու, օրինակ մենք այստեղ ունենք երկու թիվ, 5-ը և 7-ը։ Սա հոգականում մենք պահում ենք տվյալ արտահայտության արժեքը։ Արտահայտության արժեքը ունի ֆոլս, որովհետև այստեղ ասում են, որ առաջին և երկրորդ թվերի գումարը հավասար է 10-ի, իսկ 5-ի և 7-ի գումարը հավասար չէ 10-ի, այսինքն այս արտահայտության արժեքը կլինի ֆոլս, որը պահվի սամ փոփոխականի մեջ, և այստեղ կստուգվի, եթե սամը ճիշտ լինի, այն կաշխատեցնել այս տարի հասկորը։ Բուլյան օպերատորներ։ Եվ կամ չէ, կամ ոչ, ժխտական օպերատոր։ Բուլյան օպերատորների կիրառությունը եւ օպերատորը օգտվում են ժամանակ, եթե մենք պետք է կոդի վերջի հատված կատարենք այն ժամանակ, երբ երկու կամ ավելի պայմաններ պետք է միաժամանակ ճիշտ լինեն։ Օրինակ, ասենք, եթե անձրև է գալիս եւ եթե դուրս են գնում, նա պետք է անձրևանից վերցնեն։ Այսինքն, եթե պայմաններից մեկն ու մեկն են սխալված, այս երկու ժառանգապակցերի մեջ գրված կոդը չի աշխատի։ Այստեղ առաջով նշված են ճիշտերը, true-երը, իսկ ավելով false-երը։ Այսինքն, եթե երկու պայմաններ ճիշտ են, վերջնական արդյունքը կլինի ճիշտ։ Եթե պայմաններից գումն է մեկը սխալ է, վերջնական արդյունքը կլինի սխալ։ Ու եթե երկու պայմաններ սխալ են, ակնհայտ է, որ ամբողջական արտահայտությունը կլինի սխալ։ Այդուք օպերատոր կամ օպերատորներ։ Այստեղ մուլյանակում ասում են, եթե անձրև է գալիս կամ ձյուն է գալիս, վերցրու անձրև ուղղ։ Այսինքն, եթե պայմաններից գումն է մեկը բավարարի, մենք պետք է վերցնենք մեր անձրևանոցը։ Մեր հաջորդ բուլյանակիտատեր կամ օպերատորներ։ Տվյալ օրինակում մենք ունենք հետևյալ պայման։ Եթե անձրև ունեք կամ ձյուն է գալիս, մենք պետք է վերցնենք մեր անձրևանոցը։ Այսինքն, եթե պայմաններից գումն է մեկը ճիշտ է, մենք պետք է վերցնենք մեր անձրևանոցը։ Այստեղ կան հաջողակներ եք նշված են, true-ներն են, կարմիրները, false-երը։ Հիմա ասում ենք, եթե ճիշտ է կամ ճիշտ, վերջնական արդյունքը ճիշտ է։ Եթե գումն է մի պայմանը ճիշտ է, վերջնական արդյունքը ճիշտ է։ Սխալներ մեր միայն են դեպքում, երբ երկու պայմանը սխալ են։ Մեր հաջորդ բուլյան օպերատորը չէ օպերատորը, ժխտական օպերատորը, որը շրջում է բուլյանի արժեքը։ Օրինակ, եթե մեր good weather փոփոխականը հավասար է false, ապա չէ good weather կլինի true։ Այսինքն, եթե այստեղ ասում են լավ եղանակ չէ, այս պայմանը խտրվում է ճիշտ, եւ արդեն մենք վերցնենք մեր անձրևանոց։ Այստեղ ես ներկայացված եմ, որ մեր ժխտական օպերատորը շրջում է բուլյանի արժեքը։ True-ն դառնում է false, false-ը դառնում է true։ Բուլյան օպերատորներ կարելի է ոչ միայն առանձին օգտագործել, այլ նաև կոմբինացիաներով։ Այսինքն, այստեղ ունենք այդպիսի արտահայտություն։ Այս արտահայտությունը օգտագործված են և ու կամ օպերատորները։ Բարդ արտահայտությունների արժեքները աշխելու համար մենք պետք է բազեսնենք դրանք նույն վերջնական արժեքի արժեքը։ Օրինակ, մենք այստեղ ունենք մի մաս, որտեղ ասում են true և false։ Քանի որ պայմաններից մեկը սխալ է, այս մինի արտահայտության արժեքը կլինի false։ Հիմա մենք պետք է արդեն այս նոր արտահայտության արժեքը վերցնելով հաշվենք false կամ true։ Քանի որ կամ օպերատորը պահանջում է, որ արժեքներից գումն է մեկը լինի true, ապա այս արտահայտության արժեքը կլինի true։ Այստեղ կան մի քանի խնդիրներ, ցանկության դեպքում կարող եք լուծել, որպեսզի ավելի ընդառաջ այս ոլորտում։ Եվ վերջ, շնորհակալություն հարցերի համար։